Արթուն, ես Սուսաննան եմ։ Ես կարծում եմ, որ դուք դիտել եք իմ երկու եսերի մասին ֆիլմը։ Ես այնտեղ պատմում եմ իմ ներքին աշխարհի երկու եսերի մասին։ Մեկը բարի է, մեկը անկարգ։ Իմ ներքին աշխարհում գոյություն ունեն կանոններ։ Դրանց միշտ հետևում է բարի եսը, մոռանում և այնպես է անում, որ ես չկարողանամ կատարեմ անկարգ եսը։ Ահա այդ կանոնները։ Ես այդ կանոնները գրել եմ թղթիկի վրա, դրել եմ իմ գրասեղանին, որպեսզի միշտ նայեմ այս թղթիկին և հիշեմ, թե ինչ է պետք անել։ Ահա դրանք առաջինը դպրոցի կանոններն են։ Դասի ժամանակ չխոսել ընկերոջ հետ, դասին ներկայանալ պատրաստ, դասին խաղով չզբաղվել, դպրոցին վերաբերվել ինչպես մեր տանը, պահել մաքուր, բարձրաձայն չխոսել, հարգել ուսուցիչներին և դասընկերներին։ Իսկ սրանք տան կանոններն են։ Առավոտյան արթնանալ ճիշտ ժամանակին, լվացվել, լվանալ ատամները, հարդարել անկողինը, հագնվել կոկիկ եղանակին համապատասխան, նախաճաշել դպրոց գնալիս, դասից տուն գալ, լվացվել, փոխվել և ընթրել, կրկնել դասերը, դիտել մանկական ուսուցողական հաղորդում, օգնել մայրիկին որոշ գործերում, պառկել քնելու ճիշտ ժամանակին, միշտ ընդառաջ գնալ մայրիկի խոսքին։ Ահա սրանք էին այն կանոնները, որոնց ես փորձում եմ միշտ հետևել, բայց անկեղծ ասած, ինձ մեջ երբեմն արթնանում է անպարտաճանաչ եսը, և ես չեմ կարողանում դասերս և իմ գրած կանոնները ճիշտ ժամանակին հասցնել։